Ինչ եք ուզում ասել։ Որ ուզում եմ Փաշինյանը շտապ հեռանա։ Էդ եմ ուզում։ Տունս մի հատ Կիրովաբադի է, ես իլաչ եմ ապրում, ես Վերմիշյան Նինան եմ, մեռնեմ քեզի։ Երեկ ավտոբուսի մեջ մեկը դմբուզով խփեց մեջքիս, Ավինյանը, կենտրոնի թաղապետարանը, գիտեն էլ իմ տան հարցը, 10 տարի իմ տան վիդեոն կա YouTube-ում, Facebook-ում։ Հիմա ես 7 տարի ա եկել ա, էսի, տունս էժան ուզում են 5 հոգի է։ Հա, չեմ տալի, 200 քառակուսի ա, Սիլաչիում եմ ապրում, փլված տուն։ Հիմա մտել ա իմ հողի մեջ, ասում ա, էս իմ տուն, էսքան տեղ ա, 3 հարկի տուն ա գցել Նարդոսի վրա։ Մի հատ խորենացու վրեն ա առել, հողից մեջ մտել ա, ինձ բերան ա հայում, տղեն հարձակում ա վրես, երեկ էլ ավտոբուսի մեջ մի հատ խուժան, ասում ա, Վերմիշյան Նինա, էս ինչեր ես խոսում, ասում ա, ինտերնետով Փաշինյանից բան, ասի, բա ինչ անեմ, Փաշինյանն էլ, Ավինյանն էլ, կենտրոնի Պիտոյան բալեկը մեռնես, Ավինյանն էլ կենտրոնի թաղապետի գրություն են գրել, որ այո, Սիմոնին, այդ Սիմոնն էլ թաղապետարանում աշխատում կենտրոն, երեկ էլ ինձ հարձակվել են վրես։ Ասում ա, քեզի սպանելու եմ, հետո ժողովուրդը խոսացին, 70 անծանոթ մի հատ տղա ասում ա, Նիկոլից էդ ինչ ես խոսում, աղջի Վերմիշյան Նինա, քեզ ասում ա, տես ինչ կանենք։ Իսկ ոստիկանություն դիմել եք այդ։ Այ մարդ ոստիկանությունը չեմ ուզում, մեռնեմ քեզ։ Թող իրավաբան գա, Թաթոյանը, հետո Զարուհի Փոստանջյանը, ես 30 տարի ա պլանը ունեմ, մեռնեմ քեզի։ Իմն ա, իմ հողն ա։ Կրիշից վեր լուսամուտ ա բացել, ու ինձ էլ բերան ա հայում, տղան էլ բրդում գցում ա, երեկ էլ ավտոբուսի մեջ մի հատ խուժան խփեց մեջքիս, ասում ա, տես քեզի ինչ ենք անելու, դու սաղ չես մնա։ Հիմա դուք կողմ եք, որ Փաշինյանի նկատմամբ անվստահության Հա, անվստահություն, Ավինյանն էլ պիտի հեռանա, Փաշինյանն էլ, էս իրա շայկեն, իմ աղբերը տան պատճառով չեկավ։ Տան պատճառով չեկավ։ Դիլի, սուզել է։ Դիրիժորա, Տիգրան Չուխաջյանի դպրոցում դասատու աշխատել, Վերմիշյան Վազգեն, թող հետաքրքրվեն։ Երեկ տեսա մեկին ասում ա, ինտերնետում ասել է, որ աղբերս էլ ա մահացել։ Ես մենակ այդ փլված տան մեջ եմ։ Շտապ օգնության բժիշկները որ անցնում են, մայրս միշտ պառկել ա Էրեբուն։ Ձենդ կտրի։ Լսի, ասում եմ, Վերմիշյան Նինա ջան, սենց տուն չենք տեսել, գյուղից զանգում են Աքարակից։ Հա։ Այո, Փաշինյանն ա հենց սրանց ղեկավարը։ Նախկիններ կան հենց մի մետաքսում, երկու հատ վիսոտնի շենք ա գցում։ Բախի շատ հարուստներ կան, հա? Չի բռնում։ Բրզոյի, էդի չեմ ուզում։ Խե չի բռնում։ Խիար տաշիրի Սամվել Կարապետյանին բռնել։ Լավ հարուստներ կան, բիզնեսմեններ Նիկոլի հետ շենքեր են գցում, մեքենաները գիտես են շատացել։ Այլ ազգեր եկել են, մեռնեմ քեզի։ Նիկոլի շենքերն են առել, հա։ Սրանք էլ մեքենաներ ունեն, օրը մեկը մեռնում ա, Նիկոլն էլ ծափատալի ուրախանում ա։ Երեկ հրապարակով իջա, մեկ էլ տեսան լիքը նեգրեր մեր աղջիկեք հետ ծանոթանում են։ Հա, լսի հələ։ Ու մեկ էլ բանը, մեկ ասեց, Նինա տատե, էլ էդ տան մեջ, ես ասում ա, Նինա տատե, ապրի Փաշինյանը, կեցցե Փաշինյանը, ասում ա, լնայ, նեգրեր, հնդիկներ, այլ ազգեր։ Ըստես շենքերը Նիկոլի առել են, մի օրվա առևտուրը, մի տարվա առևտուր են կանում։ Ասի, ինձ էլ թողում ա, որ մեռնեմ, ով իմ մեռնելը ուզում ա, բալեքը մեռնի։ Նախկիներից էլ կան, բիզնեսմեններ Նիկոլի հետ, ցիրկի մոտի շենքերը ումն ա։ Սուրմալուն պաժառ տվին սարքում են, ումն ա։ Հա? Գիտես ինչ աղբեր եմ կորցրել, ինֆարկտ ա խփել տա։ Մամաս որ սաղ էր, մեկն էլ լուսամուտ էր բացել հայաթիս մեջ։ Եկան ինձ ծեծեցին, մերը սաղ էր։ Նիկոլը պիտի շտապ հեռանա։ Ախ, ասում ա, չորս բալե տակ ա դնեմ, Նիկոլ։ Չորսը բալե տակ ա։ Քչի տելևիզոր, քչի ինտերնետ։